հարաբերակավ ասի։ Բայց տոնայնությունը գնահատականներին հույս է տալիս, որ հանդիպման ժամանակ այդ ամենայնիվ ձեռք են բերվել մեր երկու երկրների բարեկամության համար շատ կարևոր պայմանավորվածություններ, և բնական է տեմպը պետք է շարունակվի։ Շատ եմ կարևորում, որ հապկի շրջանակներում չունենանք որևէ խնդիր, պրոբլեմ, որ երկուստեք գնահատվի հեղինակության բարձրացման կարևորությունը այդ կազմակերպություն, որպես սա ուղղակի մեր անվտանգության խնդիրների հետ է կապված։ Մնացած խնդիրները կարծում եմ, որ քննարկվել են, հետագայում ավելի մանրամասն երևի դրա մասին կիմանանք։ Նախկին իշխանության ներկայացուցիչները ասում են, որ այս հանդիպումներ չփարատեց իրենց կասկածները հայ-ռուսական հարաբերությունների մասով, և նշվում է, որ այ եթե այդպես ամեն ինչ փակվում է, օրինակ դրա ապացույցը պիտի լինի այն, որ առաջիկայում երկու դինամիկ Բաքու, օրինակ ասի, որ այլևս չի զինել Բաքվին։ Ես չեմ կարծում, որ այդպիսի կատեգորիկ հայտարարություններով կամ եղանակներով պետք է բնորոշվում էր ապագա համագործակցությունը։ Ես ուզում եմ հավատալ այն հայտարարություններին, որ առնվազն պաշտոնական առումով կատարում են, մասնավորապես Երևանը պաշտոնական, որ գոհ են հանդիպումից, հաստատաբար մեր բոլոր մտահոգությունները փարատված լինեն, և ոչ ոք չի ցանկանում, որ այդ հարաբերություններում որևէ լուրջ խոչընդոտներ լինեն, որտեղ դրանք ի վերջո հարվածելու են մեր կենսական շահերին։ Կարծում եմ, որ ինչ-որ համաձայնություններ փոխադարձ ձեռք են բերվել, մասնավորապես այն, որ Սիրիայի պատրաստվում ուղղել մեր համապատասխան կոնտինգենտը հումանիտար խնդիրներ լուծելով, սա կարծում եմ նաև մի շփման եզր է, որը անհրաժեշտաբար տեղի ունեցել Հայաստանի և Ռուսաստանի արտաքին քաղաքական ասպարեզի հետ կապված։ Նման այսպես կծկտուր դրվագներ կարելի է ինչ-որ բաների հետ կապել կամ եզրակացնել, բայց չեմ ուզում ավելի հեռու գնալ։ Պարոն Ռուստամյան, տեսակետ կա, որ հենց այդ Սիրիա ուղարկվող զորամիավորման պատճառով Հայաստան կարող է հայտնվել ամերիկյան պատժամիջոցների ռիսկի տակ, նաև Իրանի հետ մեր ոչ այդքան հարթ հարաբերություններն են վտանգում։ Չեմ կարծում Իրանը այդտեղ ուղիղ կապի մեջ է, բայց իհարկե հարցը վերաբերում է նախ հումանիտար մակարդակով համագործակցությանը, և դրան ուղակի դեմ չի կարող որևէ մի երկիր լինել։ Եվ թե այդ շրջանակներում ենք մենք գործում, որտեղ որևէ խնդրեմ չի առաջանա։ Կարծում եմ նույն տրամապանությամբ եղել է նաև, երբ որ Աֆղանստան ենք ունեցել զորամիավորումներ։ Դուք տեղեկություն ունեք հենց հումանիտար է, որտեղ խոսակցություններ կան, որ հնարավոր է հումանիտար չէ։ Ես ելնում եմ այն պաշտոնական հայտարարություններից, որը կատարել է պաշտոնական Երևանը, և այդտեղ որևէ հիմք չունեմ այլ կերպ մտածելու։ Հուսով եմ, որ այն ինչ որ ասվում է, իսկապես հենց այդպես էլ կա և ազդելու է մեր հարաբերությունների վրա դրականում են։ Ես ենթադրում եմ, որ այն հումանիտար համագործակցության մասին, որ նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը մինչև այդ էլ էր խոսում, կարծեմ հենց հանրավակի ժամանակ, այսինքն այդ դրա հետ կապված նաև նկատի ուներ նաև այդ Սիրիայի համագործակցության այս մակարդակը, որը իսկապես անհրաժեշտություն է, որպեսզի մենք կարողանանք բալանսավորված մեր հարաբերություններն ունենալ։ Պարոն Ռուստամյան, դուք մեկ առիթով նշել եք, որ պատրաստ եք համագործակցել բոլորի հետ, այդ թվում և Քոչարյանի հետ։ Համագործակցություն որպես այդպիսի հեռանկարներն արդեն շարունակվում են, որտեղ առաջիկայում խորհրդարանական մտահոգություններն են, Քոչարյանն էր ասել, որ եթե մտել եք քաղաքականություն, ուրեմն պետք է մասնակցի ուղղություններին։ Հանդիպում որպես այդպիսին քննարկում կամ իր հետ կամ ուսուցչության ներսում եղել եք ուղղ հանդիպում չի եղել։ Ես իմ տեսակետը նոր չի, որ արտահայտում եմ։